ընթացքում հասցրեցինք կարողացան գիտակցել մեկ լոզունգ, մեկ կարգախոս, ամենակարևորը։ Այդ միտքը հետևյալն է. Սուքը հավերժ է, եթե պայքար չկա։ Կեցս է, ազատ և անկախ Հայաստանը։ Կեցս է այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Երկարամյա ճանապարհը Հայաստանի և ազգային բանակի համար ամենևին էլ ձյուրին չէր, սակայն առաջնայինը մնացել և մնում է երկրի անկախության և հայ մարդու ազատ ապրելու իրավունքը։ Հենց այս առաքելությունը լի վրա վերցրեց նոր անկախ պետության նորաստեղծ բանակը։ Ես երազում եմ հայ օրը, երբ հայ բանակային երկումը դառնա ուղղակի անհրաժեշտ և սովորական երևույթ։ Սովորական աշխարհի համար երկում ընդունող հայ սիրուհիները ոչ այլևս չի զարմանում։ Չի դիտի որպես գույնզգույն ու արտարածվել նաև աշխարհի դեպքերի ազգակերպի համար։ Առաջին զորահանդեսից մինչ օրս փոխվել է զինտեխնիկան, փոխվել է անձնակազմը, սակայն մնայուն է առաջինների պատգամը։ Յուրաքանչյուր նոր հերթափոխ պարտավոր է իր լուման ներդնել մեր հայրենիքի ամրապնդման գործում։ Հայաստանի Հանրապետությունը մշտապես հայտարարել է, որ շեշտադրել է ճշգրիտ, հեռահար, կանխարգելիչ և բազմաֆունկցիոնալ զինամթերքի վրա։ Գնացանք միայն որակի բարձրացման փիլիսոփայության հետևից, այսինքն մեզ, մենք ոչ կարող ենք թույլ տալ, ոչ էլ դա ճիշտ ենք համարում ժամանակակից պատերազմներում գնալ քանակական գործոնի ավելացման ճանապարհով։ Եվ ապրիլյանի օրերին հենց այդ ամրությանը բախվեց Ադրբեջանը, բախվեց, կոտրեց ատամները և ինչպես միշտ նահանջեց։ Եվ Ադրբեջանը դրանով հասկացավ, որ այն մարտավարությունը, որ իրանք իրականացնում էին և հասնում էին մասամբ որոյմի հաջողությունների, ապա հիմա դա հնարավոր չի անել։ Սակայն հաղթանակը առաջին հերթին պարտավորություն է, այն արժեքի դիմաց, որ վճարվեց, ապա հնարավորություն ամրացնելու պաշտպանությունը, կենտրոնացնելու ուժերը նոր և ավելի թիրախային ուղղություններով։ Հիմնական ուղղությունները եղել է զինված ուժերի մարտունակության ապահովումը, հաշվի առնելով նաև ապրելյան գործողությունները, մենք որոշման մեջ փոփոխություն ենք կատարել և առանձնապես կուզեր եմ նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության հետ պայմանավորվածության շրջանակում ձեր բերող սպառազինությունը մի մասը արդեն բերված է և դրված է մարտական հերթապահության կամ կիրառման է դրված զինված ուժերում։ Տեխնիկական նոր համալումները փակեցին այն բացերը, որոնց կիրառման հակառակորդը փորձում էր առաջխաղացում ունենալ։ Այս կերպ հայկական բանակը ձեռք բերեց նոր տեսողություն, ուժգին հարվածելու և իհարկե իր ռիսկ տարածքում հակառակորդին խոցելու հնարավորություն։ Նոր տեսողությունը, կամ այլ կերպ ասած, ավելի սուր աչքերը հայկական բանակը ստացավ երկու սարքավորումների շնորհիվ։ Առաջինը վերաբերվում է առաջնագծային պաշտպանությանը, հատկապես դիվերսիոն գործողությունների դեմ պայքարին, իսկ երկրորդը տալիս է հնարավորություն վերահսկելու ոչ միայն սեփական, այլև հակառակորդի օդային տարածքը։ Վերջին տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության արտադրության թվային հետախուզման, թվային ռադիոլոկացիոն հետախուզման միջոցները մեր համար մեծ հետախուզական հնարավորություններ են ընձեռել։ Նույնիսկ մեր աշխատանքային տեղերում, այ հիմա գտնում ենք իմ աշխատասենյակում, մշտապես կարող ենք վերահսկել, ինչ է կատարվում հակառակորդի ողջ տարածքի խորությունում, ինչով են զբաղված հակառակորդի օդային արձակման միջոցները, այդ ներկապահից տեղի ունենում Թյուզամիրի օդակայանից երկու միավոր ինքնաթիռներ ուսումնամարտական թռիչքներ են կատարում և մեկ միավոր ուղղաթիռ թռիչք կա։ Առաջին միջոցը շատ կարճ ժամանակում ցույց տվեց իր արդյունավետությունը, ինչի վկայությունն են հակառակորդի ձախողված տասնյակ գործողություններն ու զոհերը։ Գիշերային ժամանակ այլևս հակառակորդին որևէ առավելություն չէր տալիս և ադրբեջանական դիվերսիոն քաղաքականությունը լիովին տապալվեց։ Շուրջ 3-4 տարի է, ինչ զինված ուժերում կիրառման են ընդունված գիշերային տեսանելիության, ինչպես նաև ջերմատեսիլ դիտարկման սարքեր։ Նման համակարգերը բազմիցս ապացուցել են իրենց կիրառման նշանակությունը և գիշերային թե ցերեկային պայմաններում բարձրացրել են մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի անվտանգությունը։ Երկրորդ միջոցը արտադրվեց Հայաստանում, ընդունվեց զորքերում և այսօր արդեն մարտական հերթապահություն է կատարում՝ դիտարկելով կամայական օթային շարժ հակառակորդի տարածքում։ Այս կերպ ադրբեջանական օթուժը զրկվեց ևս մեկ կարևոր և պատերազմում անփոխարինելի գործոնից՝ անսպասելիությունից։ Օթային մարտի ժամանակ ամենաառաջինը կրճատվում է որոշումներ կայացնելու և մարտական կելակվացելու խնդիրը։ Եթե ես աշխատասենյակում, աշխատանքային տեղում կամ ցանկացած պաշտոնատար առանց հրամանատար, բանակի հրամանատարները, կորպուսների հրամանատարը, տեսնելով հակառակորդի նշանակետերը, որը որ խախտել է կամ կարող է կատարել խախտում, կարող են անմիջապես հրաման արձակել և ոչնչացել հակառակորդի օդային արձակման ուղին։
Խոսելով հայերենական արտադրության մասին, պետք է նշել նաև այն, որ 1950-ականների զինագործների հետնորդները նույնպես անգործ չեն նստել։ Կատարվել և կատարվում են աշխատանքներ զինտեխնիկայի արդիականացման և նոր ու հայերենական միջոցների ստեղծման ուղղությամբ։ Մենք պետք է հասկանանք, ինչ հնարավորություններ ունեն մեր հակառակորդները և կարողանանք պլանավորել ըստ այդ նաև ռազմաարդյունավետության ոլորտում մեր անելիքները, և մյուս կողմից մենք պետք է անընդհատ մտածենք, թե ինչ նոր միջոցներով մենք կարող ենք հակառակորդին դնել շատ դժվար պայմաններում։ Այդպիսի կոնկրետ շատ ծրագրեր ունենք և դրանց վրա աշխատում ենք։ Այս արդիականացունները նույնպես ապրիլյան քննություն անցան։ Վառ օրինակ՝ ՕՍԱԿ համակարգի մարտական կիրառումներ իսրայելական նոր սերնդի անօթաչուների դեմ։ Արդյունքը անսպասելի էր նույնիսկ անձնակազմի համար, չէ՞ որ անգամ մարտավարը տեխնիկական բնութագրով այս մեխանան այդ խնդիրը իզորու չէր կատարելու։ Սակայն հայ վարպետների տեխնիկական շտկումները անձնակազմի կազմակերպվածության հետ միասին տվեցին իրենց արդյունքը։ Հիմնական աշխատանքները կատարում են հայտնաբերման ոտին մեծացնելու, հայտնաբերման ճշտությունը մեծացնելու վրա, կատարվել են աշխատանքներ նշանակետերի հայտնաբերման և ուղեկցման կայաններում, և ամենակարևորը աշխատանքներ կատարումը հրթերների ուղղորդման և խոցման գործու մեծացման ուղղություններով։ Չնայած արդիականացման հաջողություններին, հարկավոր է նաև ձեռք բերել միջոցներ, որոնք առաջնագծում անօթաչուների դեմ օթային մարտում կտային առավելություն։ Այդպիսի կարևոր ձեռքբերումներն են ԻԿԼԱՍ և ՎԵՌԲԱ համակարգերը։ Հաշվի առնելով ապրիլյան մարտական գործողությունները, մեր մարտավարության մեջ էական փոփոխություն կատարվեց, հատկապես անօթաչու թռչող սարքերի դեմ պայքարը, դրանց հայտնաբերելը, դրանց ոչնչացնելը։ Սա նորություն էր մեզ համար, ինչի համար ստեղծվեց եւ այդ նոր հայկական արտադրության ռադիոլոկատորը, եւ ինչի համար փորձում ենք տարբեր զենիթարթերային համալիրներ կիրառել այդ անօթաչու ցարքերի ոչնչացման համար։ Հակաօթային պաշտպանության զինանոցում արկազինատեսակների հետ համագործակցելով այս նոր համակարգերը լրացին առաջնագծային ուղղակի բացերը, ստեղծելով հայերենի երկնքի օթային երաշխիք պաշտպանությունը։ Այդ բոլոր միջոցները ուրույն դերակատարությունն են ընդհանուր մարտի մեջ, այսպես ասենք, հակաօթային մարտի մեջ, որտեւ ըստ գնահատականի հակառակորդը որոշակի մարտավարությունով պետք է կիրառում ունենա։ Մասնավորապես պետք է կիրառվեն բանակային ավիացիան, հետագայում մարտավարական ավիացիան, հրթիռներ եւ այլ։ Այս բոլորի հանդեպ մենք ունենք համապատասխան զենքեր։ Ձերկվելով օթային շեշտակի արվածներ կատարելու հնարավորությունից, հակառակորդը ստիպված կլինի կիրառել 1950-ականներին իր կողմից այդքան սիրված զանգվածային հարձակումների քաղաքականությունը, ըստ որի որոշակի ուղղության վրա կենտրոնացնելով զինտեխնիկա և կենթանի ուժի առելիքանակություն, նա կոպիտ ուժի միջոցով փորձում է ճեղքել մեր պաշտպանությունը, բայց արի ուտես, որ այստեղ ևս ամեն ինչ այդքան հեշտ չէ, քանզի այս դեպքում էլ գործի մեջ է դրվում մեր զինված ուժերի հզորագույն զինատեսակներից մեկը՝ ռետանին։ Գործող և փորձված միջոցներին այսօր արդեն միացել և միանում են նորերը, որոնց շարքերում հասարակության արդեն հայտնի ստմերջն են, որն առանձնանում է խոցման տարածքի մեծությամբ, ավերածություններով և իհարկե ճշգրտությամբ։ Երկային պատերազմի ժամանակ շատ էֆեկտիվ է ստմերջ համակարգը օգտագործել, քանի որ մեր կրակային դիրքերը գտնվում են բարձրության վրա, իսկ հակառակորդի դիրքերը, հակառակորդի մարտակարգը կամ կարևոր օբյեկտները, կարևոր նշանակետերը գտնվում են հարթավայրի վրա, այսինքն ցածրության վրա, որը որ կարող է հեշտությամբ անօթաչու թռչող սարքերով հայտնաբերել նշանակետերը, ճշգրտությամբ, դեր ճշգրտությամբ սմերջ համակարգով ոչնչացնել։ Նույն տեսակի համակարգերի կիրառումը հակառակորդի և մեր կողմից մի դեպքում ապրիլյանի օրերին, մյուս դեպքում զորավարժությունների ընթացքում ցույց տվեցին, որ թեև այս համակարգերի քանակային առավելությունը ներաստ է, սակայն գործի մեջ ադրբեջանական բանակը զիջում է թե անձնակազմների պատրաստվածության, թե զինտեխնիկայի մարտական վիճակի առումով։ Աշխարհում մշտապես սերունդ-սերունդ պատերազմները, որ զարգացել են, մարդավարության մեջ 1-2 կանոն կա, որոնք չեն փոխվել ընդհանրապես, այդ դինամիկան փոփոխության այդ կանոնների մեջ է։ Դա առաջին քիչ ուժերով մեծ խնդիրներ լուծել, կարճ ժամանակ ծախսել, քիչ միջոցներ ծախսել։ Այսօր էլ Հայաստանի Հանրապետությունը զարգացնելով իր զինված ուժերը նորագույն տեխնոլոգիաներով, նոր ворակի մասնագետներով,
նոր չափորոշիչներին համապատասխան գնում է հետևյալ ճանապարհով, որպեսզի ավելի արագ, ավելի քիչ միջոցներով եւ ավելի արդյունավետ աշխատի։ Վերջին բախում առանձնացրեց նաեւ հակատանկային ստորաբաժանումները, որոնք ոչ միայն կարողացան ոչնչացնել հակառակորդի նորագույն տեխնիկան, այլև կանեցրեցին նա կիզակետային ուժերի տանկային զորքերի առաջխաղացումը։ Նորամուծություններ սպասվում են նաեւ հակատանկայինների զինանոցում։ Եվ սրանով մենք կարող ենք ավելի վստահորեն ասել, որ այս ղեր ժամանակակից սպառազինության ռազմական տեխնիկայի համալրումը վստահություն է ներշնչում, որ մենք կարող ենք հակառակորդին հակազդել, եւ ամենակարևորը պետք է նշեմ, որ դրանով մենք իջեցնում ենք հակառակորդի մարտական հնարավորությունները։ Հրետանու հերթական համալրումը եւ ադրբեջանական զինուժի ամենահզոր զսպաշապիկը դարձավ հայկական բանակի օպերատիվ մարտավարական համալիրը։ Իսկանդերը, ադրբեջանական բանակը ստացավ հակառակորդ, որի դեմ պայքարելու միջոց դեռևս գոյություն չունի։ Երբ ցուցադրվեց այդ համակարգը, ապա բոլորը հասկացան, թե դա ինչ է։ Այդ համակարգը, որ մենք օգտագործում ենք, հասանելի են բոլոր լրջագույն ռազմատնտեսական կենտրոնները Ադրբեջանի։ Իսկ դա ինչ նշանակում է։ Դա նշանակում է, որ մենք ունենք ռազմավարական առավելություն, ռազմավարական զենքի տեսանկյունից, որոնք կարող են ազդել եւ փոփոխել այդ գործողությունների զարգացումը։ Այս ամենին զուգահեռ աշխատանքներ են տարում արեստավար սպաների պատրաստման եւ անձնակազմի վերապատրաստման ուղղությամբ։ Բոլոր ստորաբաժանումներում զորավարժությունները եւ վարժանքները կրում են պարբերական բնույթ։ Խնդիր ունենալով նվազագույնի հասնել բաստողումները, մեծացնելով այդ ընթացքում գործողությունների հաջողության հավանականությունը։ Մեր զինվաճառը չի զարգանում միայն այսպես մեկ ուղղությամբ։ Մեր զինվաճառը զարգանում է պրոֆեսիոնալիզմի բարձրացմամբ, անհետավորության բարձրացմամբ եւ դրանց համադրությունը նորագույն տեխնոլոգիաների հետ։ Ցանկացած պատերազմում, ցանկացած դարում հաղթում է մարդը, զինվորը, սպան։ Ամփոփելով զինանոցի մեկամյա գործունեությունը կարելի է արձանագրել. հայերենական զինվաճառը իրենց մարտական ուղղընթացում մշակեցին հաղթանակի յուրային բանաձևը, որը կառուցած է 3 հիմնակարերի վրա՝ իրական եւ թարմացվող զինանոց, պատրաստված եւ արեստավարժ անձնակազմ եւ իհարկե ու ամենակարևոր տարը՝ մի ամբողջ ազգ, որ կառուցած է սեփական զավակի հայկական բանակի կողքին, պարտասելով հայկական բանակը ինքնասեր ծառայության։